Aotenk. Polosur do kezi parkudank merir navrayrı. Ku havidenagan siru tamar. Yevan sahman şnort neru tamar. Vormez luso mez pınago. Sur ferun vicagin masna gitsilalu arjana tutir. Vormez azadetsir havarin işkan utenen. Yev ku mer pırçin sireli takavortyana pohatretsir. Parkudan gays başlamun kinamar. Parkudan kuzavak nerutamar, parkudan kuhoski tamar, gaotenk vor surpokyovat, mer amenum vra içnes, mez aitseles, zoratsnes, surpokyov letsnes, yev ays yegegetsin meç, kuhraşneret, asvazayn gamkit, parihacutyunere, khorurtnere gadarelov, anunutun paravores. Parki tamar, Hisusi annov, amen. Çiğdem var otuda ki, yev ıntanur yegiresagan aşkarı yer guki gıpajnıvi. Ardıva başta mukin yegok havada çalınır. Hink şapti gam çorek şapti joğovnerun yegok havada çalınır. Uremen Anok vor polor joğunerun nerga gılan, anoc anunlere dere ir hişadagi kirkin meç gıkıre, yev anok aveli varsk bidarnen, kan anok vor joğuneren gıpatsa gayin. Amen. Amen. Bidigartam tadavorat, innerort kıluh, yoterort amaren. Tadavorat inı yotu. Ու երբ այս փանը հովատամի իմացուցին, անիկա քնած քարազին լերանը կլուխը գայնեցավ, և ցայնը վերցնելով բորաց ու անոնցավ, ով սուքեմի պնագիշներ ինձի մտի գրեք, ասված ձեզի մտի գնե, ծարերը կացին, որ իրենց համար թագավոր մը օձեն, ու ձիտենին ըսին, մեր վրա թագավոր եղիր, բայց ձիտենին անոնցսավ, İm barardutyunuz toğum, yuhuz, vor insmov zasvats, u martik kibadven, u yertam zarerun vra, işhanılam, naye biligartam, hagopu, araçin kuluh, dasnı yegror tamaren, hagopu, arakelun, araçin kuluh, dasnı yergu, Երանելի է այն մարդը, որ փորձության գհամբերը, վասնզ եթե փորձվելով ընդիր գտնվի, գնաց բսագը բիդ արնե, զորդերը զինք սիրողներուն խոստացավ, չլա որ մեկը, որ փորձության մեջ է, ըսեթե աստուծ մեկը փորձվիմ, վասնզի ասված չար պաներով չի փորձվիր, ոչալ ինք մեկը գփորձե, սակայն ամեն մեկը գփորձվի, իր ցանկություններեն հրաբուրված ու խապված, անգեհետև ցանկությունը հղանալով մեղ կծնանի և մեղքը, որ գադարվի, մահ կծնանի, մի խապվիք իմ սիրելի եղբայրներս, դերը օրհնե իր խոսքը, ամեն։ Հայրը դղունսավ դղաս, Ես երեք ժամվա շուգա գերտամ, այդ սեղանին վրայի դուպը մի պանար, մինչև ես կամ, դղան բադանի էր, ըսավ դադի խոսկուդան, որ բիդի չի պանամ, իմա հայրը կնաց, սադանան դողն մտքին է դսկսավ խաղալ, Արդյոք ինչ կա այդ դուպին մեջ, ինչ կա այդ դուպին մեջ, հետա քրքրությունը այնքան ավելցավ, որ չգրցավ թիմանալ, ըսավ երթամ սավոր գապարի չպանամ նայեմ, ինչ կա եղեր, արդեն պացածիս պես, քիչ վերջ նորենգը կոցեմ,
բաբաս ալպա մչի ասկնար։ Եվ այդ բես կնաց, եր որ գապարիչը պացավ, թրչունը մեջ են իլավ պախավ։ Հիմա ինչ պիտեն է ասիկա։ Հայտնի եղավ, որ գապարիչը պացավ։ Հիմա թրչունը պիտի պրնե, թրչունը մեկ հոս կվազե, մեկ հոն կվազե, անանոր եդվեն և այլն, ոտկը գսահի գինա, ոտկը գվիրավորվի, մինչ այդ հայրը գուկա։ Հիմա հայրը ասոր մեջ հանցանք մունիմը, ինչ կխորիք, բաշտոնական ժողով չի ասիկա։ Հայրը ոյվ է բադասխանադություն գամ սխալ պամ մունի մեղատրվելիք։ Այո։ Լավ։ Փորձություն գնշնագե պիերազմոս, պիերազմա, փորձություն, կննութենե անցնիլ, փորձի տնել, մեկենամ ունիս, հերուդեղ բիդի երտաս, չեկապ գնես, թե ամեն քորձիքները գաշխադին, թե ոչ։ Ուրեմն, մենք այդպես չեկապ ունիք, երբ որ լիպանանեն Ամերիկա կացինք, լեկտահո բիդի երտայինք, մեկ օրվա ճամպա եկրեթե, մեկանի կսավ ամեն պան օքե է, բայց ռադիատորին հոզը դագեն, ճեղքված եղեր, դակութենեն, ավելի այդ ճեղքը պացվեցավ և ռադիատորին չուրը փոլոր բարվեցավ, մենք չենք իդեր, օտոնգ երտագոր, մեմնալ նայս մուղ ծուղ ելելուս կսավ, պարեպախտապար մեկանիկը կիչմ անդին էր, դարինք 450 դալերի զաղսպասվեցավ, չեկապ։ Աշխար եգո յուրականչուր անց գպործուվի, ոև է մեկը անցեր մխելի չէ, առակյալներ, մարկարեներ, սուրպեր, Հիսուսալ և փոլոր հավատացյալներ փորձութեն է անցան։ Փորձության տեսակները շատ են, մարմնավոր, նյութական, հոգեկան, ընտանեկան, քորձի, բաշտոնի, քաղաքական, ընկերայի, դնդեսական և գրոնական։ Ամեն տեսակի փորձություններ պատրաստ են։ Հիսուս ամեն տեսակի փորձություններին անցավ, Եբրայցից 4:15-ի մեջ, Բեթլեհեմեն մինչև Քողքոթա, բայց առանց մեղքի, որպեսզի փորձության մեջ են անցնողներն ալ գարենա օգնել։ Փորձության վայրը սատանան գրնա փորձել բարդեզի մեջ, լունին մեջ, քորձի մեջ, շուգայի մեջ, արևդուրի մեջ, թմբրոցի մեջ, հարսանիքներու մեջ, հարսանիքներու մեջ շատ թյուրին է փորձության երթալ, ասկագաններու մեջ, տրամի, եկեղեցի, հաղորդության ժամանակ, Հիսուսի ներկայության, սատանան միշտ գպործե։ Փորձության ժամանակը 24 ժամ է, հանգարց սատանան մասնակետը ամեն մեկուն դգարությունը զորավոր գետը քիրե։ Յուրականչուր փորձություն բադեհություն մըլլալու է քեզ ավելի աստուծո մոտեցնելու, ոչ թե աստուծմե հերացնելու։ Աստուծո խոստումը փորձության մեջ, առաջին Կորինթացից 10:13-ի մեջ կսե, ցեզի մարդկային փորձութենե ուրիշ չէ պատահած, բայց Աստված հավատարիմ է, որ ցեզ պիտի չի թողը, ցեր կարողութենեն ավելի փորձվիլ, հավափորձության հետ մեկտեղ ազատության միջոց մագմիդա, որ կարող ըլակ համբերել։ Փորձությունը հավատացյալին իրական հայելին է,
ոչ թե ինչ որ գաղոթե գկարոզե, ոչ թե ինչ որ գվգայե գերտագուկա, հաբափորձության մեջ ինչ թիրք կբռնե, ադե հավատացյալին արժեքա որումը։ Իմատուկ բոլոր դա ուզուի պես գնստիկ կոր։ Բայց եթե սատանան զորավոր փորձության ենթարկե ինչ թիրք մի դբռնեք, այնա դեն դարբեր գլա հարցը։ Գին մսավ, ես ամեն բանի գրնամ թիմատրել, բացի փորձութենեն։ Քիտնալ աստծո ներկայությունը լավակույն ազատությունն է փորձութենեն հերու մնալու, ֆենելոն գսը։ Փորձուիլը բանմն է, փորձության մեջ ինալը դարբեր բան է գսը Շեքսպիր։ Ցեխեն հերու մնալը ավելի լավ է, քան ցեխին մեջ ինալը և հետո լվացվիլը։ Քորձե թատրող հավատացյալին ավելի շատ փորձություն գուկա, քան աշխատող հավատացյալին։ Հոս գուկա ձիտենիին փորձությունը, ձիտենին հավատացյալը կներկայացնեն։ Ասված եթե մեկը բիդը օրդնե, փորձե գանցնե, չեքապ գնե, ինչպես Աստված Աբրահամը փորձեց եւ 100% ոսկեի պես ելավ եւ Աստված օրդնեց իր միջոցով բոլոր ասկերը եւ դեր Հիսուսալ իր սերունդեն կալով մենք օրդնվեցանք Քրիստոսի փրկությունով եւ հազարավոր խոստումներով եւ օրդնություններով։ Անդարին ծարերը հրավեր դվին ձիտենիին, եգուր մեր վրա թակավոր է։ Ինչ կեղեցիկ, Ամերիկայի մեջ հիմա կգրվին նախակահության համար, աթորի համար։ Բայց ձիտենիին ինքը չի քնած թակավորության, թակավորությունը իր ոտքին եկավ։ Սատանան այդպես կնե, որ երբեմն փորձություններ ճիշտ մեր ոտքին գպերը և գփորձե մեզ, որպեսի փորձության մեջը ցկելով այդ կենաց բսակեն մեզ զրկե։ Ես չեմ խորիր, որ բոլոր հավատացյալներ այդ կենաց բսակը բիդարնեն, որտև եթե փորձվելով ընդիր գտնվի գսե, ընդիր, այնադեն այդ բսակը բիդարնե։ Հանգարձակի խոստումնալից հրավերմն էր և ամենաբարձր հրավերն էր՝ թագավորություն, աբակա, գեղեցկություն, գյանք, ամեն տեսակ հարստություն։ Հավատացյալը ձիտենին ձարի նմանցված է, սակայն ես կսե Աստծո տան մեջ կանանչ ձիտենիի պես եմ, թե արդվա բաշտամունքի մեջ դնգված է, թե իրկվա բաշտամունքի մեջ դնգված է, Աստծո տանը մեջ դնգված ձիտենիի պես եմ գսե, իմ յուղս չեմ փոխեր թագավորության հետ, ոչ գսե։ Հավատացյալներ ոչ ըսելու պետք է վարժվին սատանային բոլոր փորձություններուն, ոչ բիդի չնեմ։ Բողոս առաքյալ երբ տերը տեսավ արյունի ու մարմնի չհարցուց, դերը կանանչ բարեբդու ձիտենի գոչեց քեզ գսե, Երեմիա 11:8-ին մեջ։ Ծարերը կներկայացնեն աշխարը, սատանան մարմինը, ցանկությունը, տրամը, աշխարհսիրությունը, բաշտոնները, աթորները, հաջուկները։ Ծարերուն խոստումը քեղեցիկ է, թագավորություն, աթոր, իշխանություն, հարստություն, փառք, աբակա, իրենց ծավակներուն քեղեցիկ աբակա։ Ձիտենիին պատասխանը անդարի ծարերուն չի սագարգեց, քանի դարվա թագավորություն է, երբ պիտի թագավորեմ, ժամանակ տվեք ինձի, կնոջս հարցնեմ,
զավակներուս հարցնեմ, եկեղեցի հովիվին հարցնեմ, նայեմ անոնք ինչ կսեն, հետո քեզի պատասխան կունամ, ժամանակ չիվատնեց, որով է դե ձիտենին զանազանության բարքև ունի, արժեքը կիդե, եկեղեցի ինդանը մեջ ձիտենի է, ասված դնգած է հոն, կիդե իր գոչումը, կիդե իր դեղը, եկեղեցին բիդի ծկե, գոչումը բիդի ծկե, աստոտրած դեղը բիդի ծկե, և ձարեր ումրա տակավոր բիդի լա, չեմ ուզեր գսը, շիդագրավ թե ոչ, շիդագրավ մը, այո, շիդագրավ, բայց այդ տակավորության աբակայի, տրամի, ուրիշ պաներու համար հավադացյալներ գծախեն, ոմանկավոր ասվածայինը մարդկայինին հետ գպոխեն, հավիդենականը ժամանակավորին հետ գպոխեն, հոգեգանը նութականին հետ գպոխեն, ինչպես որ մեկը աթամանտը աբագիին հետ պոխեն, ինչու արժեքը չեն հասկնար, ուրեմն ձիտենին մերժեց, ինձ մով գսե զասված և մարդիկ կբադվեն, այդ պարցր բաշտոնը, գոչումը, գյանքը, վիճակը ծկելով թակավորդյունն եմ զարերուն, անալքանի դարի բիդենեմ չեմ կիդեր գսե, Սադանան միշտ գուզե խապել, ավոր թիվի գա, ավոր պրոգրամ գա, ծկե եկեղեցի ժողովը, թիդե այդ կեղեցիք մուհիները, սոպ ապրաները, հավադացյալներ գան, որ սոպ ապրաներու մուվի ուստարները ավելի շատ կիդեն, կան սուպ կրկի անցերը, ուրեմն բետք է, որ մեր գոչումը կիտնանք, աստուծո մարդը, աստուծո թրած դեղը, աստուծո գերբով, աստուծո համար, եթե այս չորս կետը մենք կործատրենք, աշխարի վրա սուրբեր, աշխարի վրա հաղթողներ, դերորչը նմանողներ գրնանքը լավ, աստուծո մարդը, գրնանքս էլ փոլորս մեկ, աստուծո մարդը, աստուծո թրած դեղը, ասենք աստուծո թրած դեղը, աստուծո գերբով, աստուծո համար, այսինքն աստուծո պարքին համար, Հիսուս երբ 5000-ը գերագրեց, զինքը թագավորն էլ ուզեցին, ինքը չուզեց, բայց ժողովուրդ ուզեց, բայց Հիսուս սբրտեցավ անոնց մեջեն և կնաց թագավորությունը մերժեց, դերը քեզ բարեբուդու կեղեցի կանանչ, ձիտենի գոչեց, ավելի գնախնդրեմ աստուդանը շեմին վրա գինալ, կան ամպարիշտած վրաններում մեջ պնագիր և թակավորել։ Այսօր շուգայի ասպարեզը գսե եգուր աշխադե գիրագի օրերը, ժողովի մի երտար, թրամ գշահիս, գարևոր է, աբակած չին է, հավադացյալը գսե, գուրախանայի երբ գսեին ինձի, ուր երտանք, աստուծո դունը երտանք, գուրախանայի, ճշմարիտ հիմա ուրախացող գա, ո, ես աստուծո դունը գերտամ, ինչ ուրախություն է, սիրագանիս մի դանտվիմ, զանիկա մի դեսնեմ, անգե օրդնություն մի դարնեմ, գուրախանայի, գուրախանայի, այդպես դրդում դխուր նստիլ չէ, ուրախությունով, ես կսե անոր հովանիին դա կսե ուրախությունով, հաջույքով նստա, ոչ թե մրմրալով, ոչ թե աման ժամանագանցավ, այստակ է, այն է և այլն, հաջույքով, ուրախությունով անոր հովանիին դա։
այս բոլոր գամուրջները, դուները, ջամփաները, այս բոլոր երթրականությունը, սելֆոնները, TV-ները, ինչ որ գա, գտեսնենք եւ գվայլենք, ասոնք բոլորն ալ աշխատողներու ցերքերեն ելած են։ Թեմբել-թեմբել եթե գնային, մենք պիտի չգարենայինք վայլել։ Ալբերտ Այնշտայն, Ֆրանկլին, Թոմաս Էդիսոն, գսեն 20 ժամ գաշադեր երթրականության քյուդը գտնելու համար։ Եվ երբ գտավ, բոլոր ամերիկան որչապ ուրախացավ, եւ գսեն թե երբ մերավ ամբողջ ամերիկան զանազան դեղերու ժամանակներու մեջ մեկ վարյան ոդնգաշ կեցավ իր մահվան առիթով, իհարկանս իրեն։ Աշխատանք Բոսարակյալ գսե, ես անոնց մե ավելի աշխատեցա։ Թուն որչապ գաշխատիս, գծարայես Հիսուսի համար։ Հավատացյալներ, որպես կանանչ, քեղեցիկ բարեբուդուղ ձիթեներ, դերոջդանը մեջ տնգված են։ Դերոջդանը մեջ տնգվածները մեր աստուծուն սրահներուն մեջ պիտի ծաղին, անաբատներուն մեջ չէ, եկեղեցին թուրսի դուներու մեջ չէ, հաբա եկեղեցին մեջ, որ աստված տնգած է, թրած է, երանի անոր, որ այն մայրերուն, հայրերուն, որ իրենց ծավակներն ալ, իրենց մեջ տնգված կլան եւ բաշտամունքներու գվարժվին քալու, ինչպես Հեսու բանանին, ինչեն չեր հերանար։ Խորանեն չեր հերանար։ Հիմա մեր ծավակները խորանեն լուրունին մը, խորանը գսիրեն, խորանեն չեն հերանար, ատկե վազանցանք, քոնե խորանի մեջ մտնեն, քոնե ժամ մը գենան, անալ պամմանեն։ Ինչու, որդև ասված այդպեսիները ցերկերուն մեջ գործածեց, ամբողջ մտնլորդային, արիքագնային թրությունը գեցուց կամ եգրին թավալիլը շարժումը գեցուց։ Մովսես չընդունեց պարաբոնի աղջկան որդի ասվիլ, ավել աղեք սեպեց ասո ժողորդին է չարշարվիլ, կան մեղքին ժամանակավոր հաջույքը վայլել։ Ավելի աղեք սեպեց Քրիստոսի նախադինքը, քան Եգիպտոսի քանցերը։ Ինչ մարդ է եղել ասիգա, ով գնե ասիգա, Թրամի համար շատերը թոմբալախ կտարնան, որ գոչում է, բաշտոն է, սրբություն է, ինչ ուզե թողոլա, Թրամ, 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 մեր ներգա Ամերիկայի հովիվները մինչև վերջ Թրամ, Թրամ, Թրամ ուզեն, բայց Սուրբ Հոգեով լեցված մագետոնյա եկեղեցիներն ալ արաքյալներուն գսեն, արեք, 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 իսկ ներգա հովիները գսեն, դվեք, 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 շատերը չեն դար, բայց երանի այն ասո եկեղեցիներուն, որոնք Սուրբ Հոգեով լեցված նվիրված են, ամեն բանեն ավելի նախաբադիվ գսեն Քրիստոսը, քան Եգիպտոսի, Ամերիկայի, Լիբանանի քանցերը։ Հիմա վեսեք, Լիբանանի ինչ քանց ունի, որ բարքեն զատ, ինչ որ ունի, հրբցի մեր գույսը մերժեց դրտատ թագավորին թագուհի ըլլալու դիդղոսը, որ պիտի շեր Հայաստանյաց աշխարհին վրա։ 1868-ին Իսպանիո գարավարտյունը, Իսպանիո թագը թագուհի ըլլալու այդ առանձնաշնորհումը նվիրեց Ֆերնանդո Փոր Լեգալին, գին մներ ասիգա, որն ամուսինը մերավ, շատ քեղեցիկ ըլլալուն համար Իսպանիո թագավոր ուզեց անորետ ամուսնանալ, բայց ինքը մերժեց, ինչու, ասավ, ես երեք զավակներ ունիմ, եվ այդ երեք զավակները եթե թագուհի ըլլամ, պիտի չգրնամ,
Աստված Բարսուտյան ճամփաներուն մեջ մեծնել, հետևաբար ես կհրաժարեմ, չեմ ուզեր։ Ավելի գնախնդրեմ զավակներս Աբահովլան Փրկության հավիտենական կյանքի մեջ, Աստված Բարսուտյան մեջ, քան ես Թաքուհի ըլլամ ամփոխ եգրին։ Հոսեփ քեղեցիկ մերժեց մարմնի ցանկության հրավերը։ Եգուր գսե, բայց ինչպես այս մեծ չարությունը կորզեմ Աստուծո առջև։ Բոլոր անոնք, որ չարությունը կորզեն, Աստուծո առջև կկորզեն, դերը գտեսնե։ Մերժեց, փանդերու մեջ մտավ, կուպերու մեջ են անցավ, բայց ոչ թե ծայրերու վրա, ամբողջ Եգիպտոսի վրա թակավորի մարդը։ Թուն հավատարիմ եղիր, Աստված հավատարիմ է։ Ձիթենին հույսի ծար է։ Երբ պարսիկները հաղթեցին հույներուն, բոլոր ձիթենիները ձիթենի ծարերը գդրեցին և զիրենք քերի դարին։ Երբ ձիթենիները սկսան ծաղկել, ասկային վերազարդնումին հույսը ունեցան։ Նոյ, երբ աղավնին արձակեց, ձիթենի ջուղմը պերնի մեջ բերավ, որպես հույսի նշան, Թատաստանի չուրերը նվազած էին։ Այսօր շատ փլած ընտանիքներ կան ամենտեղ, Մխիթարության հույսի պետք ունին, և թուն այդ ձիթենի ջուղը ունիս, հույսը ունիս, գրնաս մեկը Մխիթարել, անհույսին հույս տալ, Փրկության ճամփան ցուցնել և դերոջ առաջնորդել հոգիները։ Թավիթ, Եղիա, Հովհաննես Մկրտիչ, բոլորն ալ հուսահատ վիճակները անցան։ Սատանան մեզ երբեմն կհուսահատեցնե, դեդենտ, այդպեսի ճամփաներ կբերե, որ ադի անդին ճամփա չի գա, բայց դերը իր Սուրբ Հոգևը այդ դեդենտները, որ ճամփա չի գա այլևս, ճամփա կբանա և հավատացյալը հաղթության գարաշնորդ է։ Իմ սրբության քեղեցկությունս ցքեմ գսե, հաջուկներու վրա, ցանկություններու վրա թագավորլամ, չեմ ըլլար գսե։ Սամսոն Թալիլայի քիրգը, քեզին Թրամի Սուդի Եդևեն, Բիլ Քլինտոն Մոնասկի Լևինսկինի հետ, Սպիրո Ագնյու փող նախագահեր, Նիքսոն երբ հրաժարեցավ, Մեյնի մեջ ինքը մեյեր էր, գաշարագերություն ընելուն համար փող նախագահութենե զինքը հանեցին, որ Նիքսոնը, երբ որ հրաժարեցավ, ինքը բնականաբար նախագահ բիլլար։ Փորձությունը ամենտեղ է, Երանի անոր որ փորձության գհամբերը։ Ձիթենին գսե, իմ յուղս ցքեմ, որ դաջարին մեջ կլուսավորեմ, ծարերուն վրա թագավորլամ, չեմ ըլլար։ Ամեն հավատացյալ, որ բաշտամունքին գուկա, անիկա որպես լապտերմը մեջը յուղ ունի և լույսը գուդա իր ներկայությունով, իր աղոթքով, իր վկայությունով, իր պատկաններով։ Բայց սատանան գսե, չիտես այդ յուղը ունենալու համար, լույս տալու համար, ահակին ձիթաբուդուղի ես պիտի ճզմվիս, հալիս և յուղոտ պիտի հանեն։ Գարժե աչապ ճզմվիլը, չարչարվիլը, Եգուր թագավոր է, աբակացին է, զավակները լաթորներ վրա թողնստին, խերջութենի ազատ է, ինչպես քեզին քնած և այդ ասորին էիմանեն ներգա պանով 50,000 դալերի չապ թրամ և հակուսներ արավ։
երկու տրեններ իրարու փախեցան, մեծ ակսիդենտ եղավ, մերնողներ եղան, եւ թադավորը այդ օրվա բահակները գանչեց, եւ զանոնք թադավարութենեն անցուց։ Թուք կսե ակսիդենտին ժամանակը ներգա էիք, անոնք կսեն այո։ Թուք կսե լապտեր ունեիք, այո։ Լապտերը ծերկերնի դեր, այո։ Եվ գծկե, երթալու ժամանակ մեկը մյուսին գսե, որ աղեք, որ թադավորը չարսուստ է, լապտերը վարած էր, թե մարած էր։ Լապտերը մարած է, մարած լապտերով բահագություն գնեն։ Այսօր շատ մը հավատացյալներուն լապտերները մարած են, ոմանց նալ գմխան քարտախություն գլան։ Ուրեմն լեցվինք Սուրբ Հոգուն յուղովը եւ այդ քերեցիկ լույսը դալով դերը փարավորենք։ Մի դիվերջացնեմ, բուժիչ հատկություն ունի յուղը, շատ վիրավորյալներ կան, յուղի օգնության պետք ունի, շատ տեղեր յուղ են գշինվին։ Փարի Սամարացին Ներսես Կաթողիկոսը, որբերը հիվանդները գացել էր, որբանոցներ, ձերանոցներ, հիվանդանոցներ շինեց, ըսպեղանի պալասան եղավ և գոչվեցավ մեծն Ներսես։ Մարդը յուղ գտցներ էդը, այն թուրերը, որում ձղնիները, մենթաշաները ջր-ջր-ջր-ջր ցայն գաներին, անոնց յուղ գտներ, ցայնը կգդրվեր։ Այսօր հավատացյալներ կա, որ առանց յուղի գրգր, ջրջր եւ այլն ցայն կհանեն, եւ այդ ցայնը Սուրբ Հոգին կդրտմեցնե։ Ուրեմն մենք բոլորսալ յուղի պետք ունինք, յուղը գագող կբահե, ժանք չի փրներ, քորձիկներ թյուրին չի մաշիր։ Աբրահամ Լինքոնը ասաց է, ավելի լավ է մաշիլ, քան թե ժանկոդիլ։ Ձիթենիի ծարեն երկու քերովպեներ շինե գսե ասված Մոսեսին։ Ասիկա շատ պարսր գոչում մնե։ Մեղավորներ գուկային ուղտի դաբանագին արշև երկու քերովպեները, այսպես մեկը ծախկողմ են, մեկը աչկողմ են, իրարու երեսը գնայեին։ Այսօր ես տեսած եմ հավատացյալներ, որ իրարու երեսը նայելու քաչություն չունին, համարձակություն չունին, մեկ կողմ են, մյուս կողմ են, իրենց ճամփաները կփոխեն։ Եթե քերովպե պիտի լաս, ձիթենի ծարեն պետք է լաս, որոնք երեսները իրարու գնային և պազուկները դարացված են այն մեղավորներուն, որոնք կուկային, իրենց մեղքերը խոստվանելով ողջագեզներ կմատուցան էին, մեղավորին բարեկամներն էին, մինչև վերջ այդ թողության, մեղքերու թողության արարքը, բաշտոնը, քորձը, ծառայությունը կտեսնեին։ Թուն գրնաս մեղավորներուն հալածանքները, անեցքները, տեսակ-տեսակ նեղությունները, որ քեզի կհալածեն, անոնց վրա թևերը տարածելով գրնաս աղոթել։ Ձիթենին գսե, ես այդ փարավոր երկերը, շարականները, բատկամները, ներգայությունը ցկեմ, ծայրերում վրա տակավոր լամ, չեմ ըլլար գսե։ Շատ քեղեցիկ երկիչկին մգար, եկեղեցի մը մեջ, որ ադեն-ադեն երկեր, այս կնգան սատանան փորձություն մը պերավ, իր մեկ թրացին ըսավ, շատ քեղեցիկ երկիչ մը եկած է, այսինչ թիեթրին մեջ պիտի երկե, ես քեզի համարալ թիքետ արի, չորեք շաբթի, ժամը յոթին։ Ասավ, ժամը յոթին, ժողով ունիմ ես։ Չանը մսավ, ժողովը ամեն ադեն ունիսավ, ժողովը չի պախիր, որ
Ասիկա 8 10 տարին անգամ հազիվ գուկա։ Շատ քեղեցիկ է, տունալ երկից էս, մի դ օկտվիս յեգուր։ Շատ թախանցեց գինը զորով շարով գսեն թրկերեն օքեյ ասա։ Հիմա երկու երեք օր մնացած է, թեթր մի դերտա հավատացյալ գինը երկիչը։ Սուրբ հոգին իրեն գսե մեկ հոգիի փրկությունը ավելի լավ չէ, քու թեթր երտադիտ։ Գինը երկու մտքի վրա, երկու ընդրանքի մեջ կչարչարվի և վերջապես զունգի գուկա և գնվիրվի Աստծո, գսե որ ես թիեթր պիտի չերտամ, ես ժողովի պիտի երտամ։ Ամեն։ Ամենը սող շատ չիղա։ Գպավ է եղբար։ Ուրեմն, երբ որ գորոշ է, երթագնգան գսե որ ես գսե որոշեցի եկեղեցի պիտի երթամ։ Եկեղեցի գուկա, բադվելին բադկամը գուտա և այս կինը երկ մը գերք է, ով հոգվույս, սիրող Քրիստոս, թող թրչիմ ես քույրի ձոց, երբ քորան չուր խորտահոս և ամբեր մութ հողմագոց, բաց հզոր թևեր ահպած, չիկ թաթար այլուր թիմեմ, մինչ անցնի վախ ամրոբած, ար փրգիչ զիսար քուքով։ Գինը գերք է, ժողովը կպագվի, բադվելին թուրին արջև գերտա, ժողովրդը գցերնվի, այս երդասարդն ալգուկա, բադվելին գսե իրեն, կարոզիս որ մեկ մասը կեզ աստեց, որ տուն աբաշխարեցիր։ Երդասարդը գսե, կու կարոզը չաստեց իմ վրա սկսե, հաբա այդ քույրը, որ ով հոգվույս սիրող Քրիստոսը երկեց գսե, անիկա գդոր գդոր ռավ սիրդս և ես աբաշխարեցի։ Գինը հետո կհասկնա, որ մեկ հոգի աբաշխարությունը թիեթրեն ավել լավ չէ, ավել լավ էր թե ոչ, այո, սրելներ ժողովներու մի պացագայիք, հիվանդություն, ճամփորդություն, պացարիք բարականեր, it's okay, բայց բնական գյանքի մեջ ժողովներ են մի պացագայիք։ Դերը ձեզ բիտ օրդնե, աղոտները բիտ լսե, կու թեմքը դինձի ծուչ դուր գսե, կու ծայնը դինձի լսել դուր գսե, ուրեմն եգեք այսօր, ձիտենի մեզ ոչ ուսենք Փորձության և Սատանայի, ձիտենին հավատարիմ մնաց, Հիսուս գսե մինչև իմա, թրքերեն գսե ölene kadar, ոչ թե մինչև կեսօր, հապա մինչև կյանքի վերջը հավատարիմ եղիր։ Բողի գարբոս Զմուրնիո եպիսկոպոսը 86 տարիներ ծառայած եմ գսե, ինչպես ուրանամ։ Հիսուս գսե աբրիս, փարի ու հավատարիմ ծառա։ Աբրիս, փարի ու հավատարիմ հավատացյալ, որ ժողովներեն չես բացակայիր, փորձության կհաղթես, ադելությունը սիրով կսպաննես, Սուրբ Հոգուն բդուղները կյանքիդ մեջ կերևան, և դերը կյանքիդ մեջ կպարավորվի, մդիր դերոջը ուրախության մեջ, դերը բոլորս հավատարի մահ է, ամեն։
Փոլորսրդով քեզ պարգուտանք մեր երթնավոր փրկիչը, որչա փորձությունները անցար, բայց պարգուտանք, որ փոլորին տուն հաղթեցիր։ Սատանան տեսակ-տեսակ փորձություններ գբերը դուր որով դեր, այդ փորձությունները երբ որ կան քեզի նայինք, մեր ցերքեն տուն բռնե, Սուրբ Հոգիդ տրոշակ տո վերցնե, Սուրբ Հոգիդ զորավոր երբով մեզ լեցնե իր Սուրբ Հոգուն զորությունովը, որ գարինանք փորձության հաղթելով անունդ փառավորել։ Օրհնե այս քո զավակներդ, որոնք եկան, դակին, տեսակ-տեսակ նեղություններու մեջ են, կխնդրեմ ով դեր ամեն մեկը օրհնես, իրենց աղոթքները պատասխանեց, իրենց սիրելները, եթե անաբաշխարներ կան, թում փրկես, եւ փոլորսալ փառավոր քալսյանդ թում պատրաստես։ Եվ հիմա քո բարի ցերքդ, շնորհքդ խաղաղությունդ մեզ էդլա, մինչեւ որ վերը քեզ տեսնենք ամբերուն վրա եւ հավիտյան քեզ էդլանք։ Փառքի համար Հիսուսի անունով, ամեն։